Արփի Գաբրելյանն ու Միրան Ծառուկյանը հետևորդներին ուրախացրել են առաջիկա նորությամբ հայկական շոու-բիզնեսի հայտնի ամուսինները պատրաստվում են նոր զուգերք և տեսահոլովակ ներկայացնել, որի թիզերն արդեն հասանելի է արտիստների Instagram-յան էջերում։ Երգիչները չեն հրապարակել երգի անունը, սակայն տեղեկացրել են, որ այն հեղինակել է Էդգար Ալեքսանյանը, տեսահոլովակի ռեժիսորը Կարեն Ամյանն է։ Թիզերում զույգը սպիտակ գույների մեջ է Արփին կրում է եթերային սպիտակ զգեստ, Միրանը սպիտակ վերնաշապիկ և նույն գույնի տաբատ։ Ելնելով մեկնաբանությունների բաժնում սկսված ակտիվությունից, նկատվում է երգիչների հետևորդների ուրախությունը իրենց սիրելի զույգի հերթական համատեղ աշխատանքով պայմանավորված։ Արտիստները սակայն չեն նշել, թե կոնկրետ երբ է թողարկվելու նոր աշխատանքը, նրանք պարզապես գրել են շուտով։